Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, կառավարության, օրենսդիր իշխանության, պետական մարմինների հարգելի ներկայացուցիչներ, գործարար համայնքի հարգելի ներկայացուցիչներ, ողջունում եմ գործարար աշխատաժողովը, որը արդեն երկրորդն է այս տարվա ընթացքում եւ ինչքան հասկանում ենք, արդեն տարին գոնե 1-2 անգամ կունենանք այս աշխատաժողովը։ Ինչու է երկրորդ աշխատաժողովը տեղի ունենում, որովհետև առաջին աշխատաժողովը, որը մենք ունեցանք Դիլիջանում, շատ լավ անցավ եւ շատ լավ խոսակցություն տեղի ունեցավ եւ ակնհայտ դարձավ, որ խոսակցությունը, որ տեղի ունենում այս ձևաչափով պահանջված է եւ շատ կարեւոր է, որպեսզի նաեւ գործարար համայնքը կառավարության հետ հարցերը քննարկելու նաեւ այսպիսի ձևաչափ ունենա, որտեղ հնարավոր կլինի քննարկել ավելի ընդլայնված կազմով, որովհետեւ այսպես թե այնպես գործարար համայնքի ներկայացուցիչները տարբեր ձևաչափերում գրավոր, բանավոր քննարկումներ ունենում են, բայց կարեւոր է նաեւ որ ընդհանրական լինեն քննարկումները, որպեսզի նաեւ մենք մասնավոր դեպքերից կարողանանք դուրս բերել այն երևույթները, այն հաջողությունները եւ խնդիրները, որոնք ունեն ընդհանրական նշանակություն։ Իհարկե, խնդիրների քննարկումը շատ էական եւ կարեւոր է, բայց ուզում եմ նաեւ ասել, որ այս խնդիրների քննարկմանը զուգահեռ եւ խնդիրների քննարկման համատեքստում ես այս ձևաչափի համար մի շատ կարեւոր իմ տեսակետից գործառույթ եմ պատկերացնում, որը պետք է զուգորդի կամ զուգորդվի Հայաստանում տեղի ունեցող քաղաքական եւ սոցիալ-հոգեբանական գործընթացներով։ Ինչա տեղի ունենում այսօր Հայաստանում արդեն բավականին երկար ժամանակ, տեղի է ունենում մտածողության որոշակի փոփոխություն եւ ես կարծում եմ, որ քաղաքական եւ սոցիալ-հոգեբանական այդ շերտերի փոփոխությանը զուգահեռ մենք պետք է նաեւ տնտեսական մտածողության որոշակի փոփոխություն ունենանք, որովհետեւ արդեն տևական ժամանակ այդ խնդիրը ես զգում եմ եւ նկատում եմ եւ դա ինչ որտեղ բնական է, ես ասում եմ որպես մեր սեղանին դրված հարց, որը մենք պետք է լուծենք, որովհետեւ տնտեսության մեջ էլ մենք հաճախ առերեսվում ենք մտածողության ձևերի եւ բանաձևերի հետ, որոնք համարժեք չեն այն փոփոխություններին, որ տեղի են ունենում Հայաստանում։ Ընդ որում ես նկատի ունեմ թե կառավարությունում, թե պետական մարմիններում եւ թե գործարար համայնքում եւ այդ առումով կարեւոր եմ համարում, որ տնտեսական մտածողության փոփոխության մասին մենք խոսենք, որովհետեւ հիմա վերջին տարիներին մենք վերջին 5 տարիում ավելի քան միջինում 7% տնտեսական աճ ենք ունեցել, ինչը շատ լավ է, ինչը մեր բոլորի աշխատանքի արդյունք է եւ ես ուզում եմ այդ արդյունքի համար շնորհակալություն հայտնել նաեւ Հայաստանի Հանրապետության գործարար համայնքին, իդեմս նրանց ներկայացուցիչների, շնորհակալություն հայտնել Հայաստանում աշխատող արդյունք ստեղծող ԵԽԵ օրենքով սահմանված հարկերը վճարող բոլոր տնտեսվարողներին եւ քաղաքացիներին, բայց իմ կարծիքով մենք բոլորով մտնում ենք բոլորովին նոր մի փուլի մեջ, որտեղ տնտեսական քաղաքականության ձևավորման մտածողության մեր ձևերը, տնտեսական գործունեությամբ զբաղվելու մտածողության մեր ձևերը պետք է առնվազն վերանայենք եւ այն համապատասխանեցնենք ոչ թե այսօրվան, որովհետեւ այսօրվան համապատասխանեցնել նշանակում է ուշանալ միշտ, որովհետեւ երբ որ մենք պետք է խոսենք ընթացքին, դինամիկային եւ կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ ռազմավարություններին եւ զարգացումներին մեր մտածողությունը համապատասխանեցնելու, որովհետեւ մեր տնտեսությունը եւ մենք էլ գլոբալ աշխարհի մաս ենք եւ պետք է մեր մտածողության եւ գործողության ձևերով կարողանանք համահունչ լինել աշխարհի զարգացումներին։ Ես սա ասում եմ ոչ թե նրա համար, որ այսօր քննարկվելիք շատ կոնկրետ խնդիրները մենք տրանսֆորմացնենք տեսական եւ ընդհանրական եւ ոչ կոնկրետ խնդիրների, ես սա ընդհակառակը ասում եմ այն դիտանկյունից, որ կոնկրետ խնդիրների համատեքստում միշտ պետք է գտնել այն հենման կետերը, որոնց շուրջ աշխատելով մենք կարող ենք երկարաժամկետ պատկերացումներ եւ ռազմավարություններ ձևավորել,
որը չի լինի միայն կառավարության կամ քաղաքական մեծամասնության ռազմավարությունը, այլ կլինի Հայաստանի տնտեսության ռազմավարությունը։ Իմիջիայլոց մենք 2026 թվականի կառավարության առաջին նիստում կընդունենք տնտեսական քաղաքականության դոկտրինը, որի նախագիծը վերջնականացման փուլում է, եւ ըստ էության այնտեղ կմատնանշենք, թե Հայաստանի տնտեսությունը երկարաժամկետ հեռանկարում, մասնավորապես մինչև 2050 թվականը, ինչ հիմնական ուղղությունների վրա մենք պետք է աշխատենք, որպեսզի մեր տնտեսությունը լինի մրցունակ եւ զարգացող, հենվելով այն տրամաբանությամբ եւ գիտակցության վրա, ինչի մասին պարոն նախագահի նշած պետական մարմինների ներկայացուցիչների առաջին համաժողովում ես խոսել եմ, դրանից առաջ եմ խոսել, ելնելով այն ելակետից, որ Հայաստանի Հանրապետության պետական շահը տնտեսական զարգացումն է, ինչը նշանակում է, տեսեք, շատ է խոսվել մեր քաղաքական կյանքի ընթացքում, երբ որ ասում են, որ համախմբում պետության շուրջ, համախմբում պետական շահերի շուրջ, որն է այդ համախմբման հենակետը եւ առանցքը։ Այդ տնտեսական զարգացումն է, որովհետեւ չի կարող որևէ նպատակ, որևէ ոլորտում որևէ նպատակ, մշակութային, մարզական, սոցիալական որևէ ոլորտում որևէ նպատակ չի կարող իրագործվել առանց տնտեսական զարգացման։ Էլ չեմ ասում, որ ես խոսեցի սպորտ ասցի, մշակույթ ասցի, ժամանակակից աշխարհում սպորտն էլ է տնտեսության ճյուղ, մշակույթն էլ է տնտեսության ճյուղ։ Մենք ինչի չենք կարողանում շատ դեպքերում մեր երկրում դեռ շարունակում է ընկալվել, որ մշակութային հաստատությունները պետք է լինեն կազմակերպություններ, որոնք այսպես խնդրող դեմքով նայեն դեպի կառավարությունը, դեպի բարերարների, դեպի մեծահարուստների, եւ էսա որ մեզ թույլ չի տալիս այդ թվում ունենալ մշակույթում այնպիսի զարգացումներ, ինչպեսին մենք ուզում ենք ունենալ, որովհետեւ պետք է փոխվի մտածողությունը, մշակույթը տնտեսության ճյուղը, սպորտը տնտեսության ճյուղը եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ հետեւաբար այս արձանագրումը, որ Հայաստանի պետական շահը տնտեսական զարգացումն է, կարծում եմ այն հենակետն է, որի համատեքստում պետք է մենք նոր բանաձևեր փորձենք ստեղծել եւ հենց տնտեսական զարգացման շուրջ է, որ պետք է ապահովենք համախմբումը մասնավորապես Հայաստանի գործարար համայնքի եւ ընդհանրապես հանրության, որովհետեւ հանրությունում էլ չկա մի որևէ անձ բացարձակապես լինի նա անկախ նրանից թե սոցիալական որ շերտի է պատկանում, անկախ նրանից աշխատող է թե գործազուրկ, չկա որևէ մի անձ, որ մասնակցություն կամ առնչություն չունի Հայաստանի տնտեսական զարգացման, հետեւաբար պետական շահի եւ պետական շահերի հետ։ Հաջողություն եմ մաղթում բոլորիս այսօրվա բավականին հագեցած օրակարգը քննարկելիս։ Շնորհակալություն։